Սուրբ Մասունքների պահապաններ, Խաչակիր ասպետներ, Միջնադարյան ասպետական պատվո կանոնակարգ, Կիլիկիա և Արցախի լեռներում թաքնված մի վանք, մի մարդու և մի ժողովրդի զարմանալի կյանքի քարե Միմացյան, ինչ առաքելություն էին իրականացնում այդ մութ ժամանակներում Խաչենի իշխանն ու նրա հեծյալները, և վերջապես ինչ հրաշքով կանգուն մնաց այդ վանքը. Գանձասար, անհավանական պատմությունների և գաղտնիքների կենդանի վկա։ Հնարավոր է, որ հենց այստեղ է պահվում քրիստոնյա աշխարի ամենակարևոր սրբություններից մեկը։ Ուղևորվենք պատմության էջերով և փորձենք հասկանալ, ինչպիսի ժամանակներում, ում կողմից և ինչպես է կառուցվել այդ տաճարը ու ինչ գաղտնիքներ են պարուրված նրա շուրջ։ Գանձասար վանական համալիր գտնվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Վանք գյուղի մոտակայքում։ Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ տաճարը կառուցվել է 1238 թվականին Հասանջալար իշխանի կողմից։ Հեռավորությունը Երևանից 396 կիլոմետր։ Հավատարիմ մնալով հոր վերջին պատգամին, Իշխան Ջալալը որոշում է Գանձասար լեռան վրա կառուցել մեծ եկեղեցի, ուր մինչ այդ ըստ պատմիչների կար ավելի փոքրը, որտեղ պահվում էին Սուրբ Գրիգորիսի մասունքները։ Երեքերորդ դար, քրիստոնեության պատմության դժվարագույն և արյունալի ժամանակներից մեկը, արաբների, թուրք սելջուկների հարձակումներ, խաչակրած արշավանքներ, Սուրբ Մասունքների համար ճակատամարտեր, իսկ հետո մոնղոլ թաթարական ցեղերի դաժան և հզոր ներխուժումը։ Այս ամենը չշրջանցեց նաև քրիստոնյա Հայաստանը։ Գազանաբարու և այլադեմ և այլալուսո ազգին նետողաց։ Այսպես է նկարագրում մոնղորներին պատմիչ Կիրակոս Գանձակեցին։ Հենց այս ժամանակ է, որ հայոց իշխան Հասան Ջալալ Դովլան կառուցում է Գանձասարի վանքը։ Նա ուրեմն Խաչենի նշանավոր իշխանած իշխան Վախթանգ Տանգիկի որդին էր, տոհմը կոչվում էր Վախթանգյան էր, անունը Հասան, դա արաբերեն անուն է, որը հայերին թարգմանաբար նշանակում է լավ բարի։ Առհասարակ Ջալալ Դովլան մեր կարծիքով դա պատվանուն է, որը արաբերեն բառակապակցություն է Ջալալ Դովլա, որ հայերին թարգմանում է պետության վսեմություն։ Այս վանքը յուրօրինակ ցգողական ուժ ունի։ Այն գրավել է թե բարեպաշտներին, թե ավազակներին, թե իշխանավորներին և թե պարզապես արկածախնդիրներին։ Եվ հավաքեց իր ամբողջ ժողովրդին խոխանաբերդ ամրոցում։ Եվ երբ թաթարները տեսան, որ այդ ամրություններն անհնար է գրավել, առաջարկեցին կնքել հաշտության պայմանագիր։ Համաձայն այդ պայմանագրի իշխան Հասան Ջալալը պահպանում էր իր ունեցվածքը, բայց փոխարենը Ջալալն իր հեծյալներով պիտի մասնակցեր մոնղոլական հետագա արշավներին։ Ավելին, իշխան Հասան Ջալալը ստիպված էր իր ժողովուրդը և երկիրը փրկելու համար գնալ մեծ զոհողության, կնության տալ իր ավագ տստերը մոնղոլ հրամանատար Չարմագանի որդուն։ Հասան Ջալալ Դովլան գունդ ուներ մոնղոլների բանակում,
եւ ինքնել մասնակցում էր նրան մողոլների հաղթանակներին եւ մանգուխանի հետ ինքը ուներ բարի դրասական հարաբերություններ, որով իրոք կարողացավ պահպանել աղվանքը։ Եկեղեցու շինարարությունը տևեց շուրջ 22 տարի։ Իշխանը չէր խնայում սեփական միջոցները։ Տաճարի շինարարության վրա աշխատում էին լավագույն հայ ճարտարապետներն ու շինարարները։ Սորբոնի համասանի պրոֆեսոր, նշանավոր բյուզանդակետ Շարլ Դիլը Գանձասարը համարել է հայ ճարտարապետական արվեստի գլուխգործոց։ Իսկ Էրմիտաժի գիտական խորհրդի անդամ Անատոլի Յակոբսոնն ասում էր, որ մենք չենք կարող ցույց տալ ուրիշ մի այսպիսի հուշարձան Հայաստանի հողի վրա։ Սակայն Գանձասար ասելիս շատերը անմիջապես մտածում են անհավանական գանձերի մասին. ոսկի, արծաթ, ադամաններ, այն, որ այստեղ իրականում պահված է ինչ-որ շատ արժեքավոր եւ կարեւոր մի բան, մեզ հուշում են ոչ միայն պատմական վկայությունները, այլ նաեւ վանքի ու նրա շրջակայքում գտնվող բազմաթիվ արձանագրությունները ու առեղծվածային նշանները։ Գանձասարը կամի հարավային մասով, կամի քար, որտեղ որ հատուկ նշան ադրված, այնտեղ ինչ որ նյութ կա, որ լույսը բերկում է դեպի արխիվները, և նա լույսը ստանում է, այդպես պահպանվում է նա։ Տարօրինակ առանձնացող զարդանախշ հենց Խորանի։ Սա ավելի շատ գաղտնանշան է հիշեցնում, քան պարզապես նախշ։ Ուղիղ գծեր, շրջաններ և հինգ կետ, որոնք հաստատ պատահական չեն։ Ստացվում է Երուսաղեմի խաչ, հայտնի միջնադարյան խորհրդանիշ, խաչակիր ասպետների խաչը։ Երուսաղեմեն կամ ուխտավորի խաչ, 5 խաչից կազմված պատկեր։ Մեծ խաչը խորհրդանշում է Քրիստոսին, 4 փոքրերը 4 ավետարանիչներին։ Մեկ այլ վարկածով 5 խաչերը խորհրդանշում են Քրիստոսի վերքերը, որոնք նա ստացել է խաչելության ժամանակ։ Կարող էր արդյոք Հասան Ջալալը այդ ժամանակ իմանալ Երուսաղեմյան խաչի մասին։ Հյուսիսային պատի այս գրությունը պատմում է Հասան Ջալալի ընտանիքի և Երուսաղեմի կապի մասին։ Մայրս, հրաժարվելով աշխարհի կյանքից, երրորդ անգամ ուղևորվում է Երուսաղեմ, որտեղ քուրց հագնելով ճգնում էր երկար տարիներ Տիրոջ տաճարի դռների մոտ։ Այսպիսով Հասան Ջալալի մայրը 3 բավականին վտանգավոր ուղևորություն էր կատարել Երուսաղեմ։ Համեմատաբար անվտանգ ճանապարհը անցնում էր Սև ծովի հարավային մասով, Կոստանդնապոլսով և իհարկե Կիլիկիայով, ուր այդ ժամանակ կայուն զարգացում էր ապրում հայկական կիլիկյան թագավորությունը։ Պատմությանը հայտնի է կիլիկյան թագավորության և մոնղոլների միջև հարաբերություններում Հասան Ջալալի միջնորդական դերի մասին։ Վստահ կարող ենք ասել, որ այդ ժամանակ նա զգալի կշիռ է ունեցել միջազգային քաղաքականության մեջ։ Փաստորեն Ջալալը քաչ տեղյակ էր ոչ միայն Կիլիկիայի և եվրոպական թագավորների, նրանց ավանդույթների, խաչակիրների և Տիրոջ գերեզմանի պահապանների մասին, այլ նաև համոզված էր, որ ինքն է հանդիսանում քրիստոնեության կարևորագույն մասունքներից մեկի՝ Սուրբ Հովհանես Մկրտչի գլխի պահապանն ու պաշտպանը։ Եվ դրեց այնտեղ, իսկ վրան կառուցեց մի չքնաղագեղ և զարմանահրաշ եկեղեցի, իսկ եկեղեցու ոցման օրն այն կոչեց Սուրբ Հովհաննեսի անունով։ Այստեղ է գտնվում նաև Գրիգոր Լուսավորչի Սուրբ Մասունքը, Սուրբ Հովհաննեսի հայր Սուրբ Զաքարիայի աճը։ Այստեղ են գտնվում նաև Սուրբ Պանդալիոնի մասունքները, որոնք բուժում էին մարդկանց Աստծո փառքի համար։ Վերադառնանք Գանձասարի մեզ հայտնի զարդանախշին։ 5 պարզ արտահայտված կետերն արդյոք չեն հուշում մեզ 5 կարևորագույն մասունքների մասին, որոնք պահված էին այդ խորանի տակ։
Հասան Ջալալ Դոլան, ըստ Լևոն Սարգսյանի բանավոր ասելուն, Երուսաղեմից գնացել է Դամասկոս, որտեղ Օմայան մզկիթում պահվել է Հովհաննես Մկրտչի գլուխը, խնդրել է Դամասկոսի արաբ կառավարիչից Հովհաննես Մկրտչի գլուխը իր կառուցելիք եկեղեցում զետեղելու համար, կամ ամբողջությամբ ստացել, կամ մի մասը։ Ավելին, Կիրակոս Գանցակեցին նկարագրում է, թե ինչպես է Հասան Ջալալը փրկում քրիստոնյաներին մոնղոլական գերությունից, փրկագնում քահանաներին, կտակարաններն ու սրբությունները։ Ահա թե ինչ է գրում Հասան Ջալալը Գանձասարի ավետարանի հիշատակարանում իր կնոջ Մամկանի մայից հետո. «Հարդ աղաչեմս ձեզ, Սուրբ Հայր և ընթերցող, որ ըս հիշատակս կարդաք, լի բերանով ասացի, Քրիստոս Աստված, նորոգ է և միավոր է ըս Աստվածասերն Մամկան և դասե ի դասս ընտրելոց քոց»։ Պատկերացրեք, այս տողերը գրվել են դաժան և արյունալի միջնադարում։ Այսպիսի մտածելակերպ հանդիպում ենք Եվրոպայի միջնադարյան ասպետական պատվոկ անվանակարգի հիմնական գետերում։ Հավատարմություն երկրին, ասպետական պատվի անբից պահպանում, հարկեղած դեպքում նաև կյանքի գնամ, նվիրվածություն ընտանիքին, քրիստոնեական հավատի և եկեղեցու անզնուրած պաշտպանություն, հավատարմություն և անզնուրած ծառայություն ժողովրդին։ Իսկ մինչ այդ այստեղ Արցախում Հասան Ջալալը օգտագործում էր զինադադարը եկեղեցու և աշխարհիկ շինարարության շարունակության համար։ Հենց այս ժամանակ օծվեց Գանձասարը։ Ըստ Գանձակեցու, օծման արարողությանը ներկա էին ավելի քան 700 հյուրեր, ազնվականներ և հոգևորականներ։ Այդ օրը Հասան Ջալալ իշխանը ճաշկերույթ կազմակերպեց, ինքն իր ձեռքով մատուցում և յուրաքանչյուրին իր պատվի չափով նվերներ էր տալիս։ Գանձասարը դարձավ հայկական պետականության հոգևոր և ազգային մշակույթի կենտրոններից մեկը, դա 1240 թվականն էր։ Մանգու խանի հրամանով Կովկաս է տալիս Արգուն ոստիկանը, ով առանձնանում էր անմարդկային դաժանության և պայմանավորվածությունների հարցում ծայրահեղ անճաշտապահության։ Նա Մանգու խանի կողմից նշանակված էր որպես տարածքի կառավարիչ, և նա շատ էր նեղում Հասան Ջալալին, արգոխատումը կարողանում է Արգունը պահանջում է Հասան Ջալալից անկարելին հրաժարվել քրիստոնեությունից։ Տակահանգեսներ ծայրահեղ հետևանքների խաչելի հայերի համար։ Բանն այն է, որ այդ ժամանակ մարդու ազգությունը որոշվում էր կրոնով, և եթե իշխանը հրաժարվեր քրիստոնեությունից, իր ետևից խաչենը և ամբողջ Արցախը կարող էին դավանափոխվել։ 1261 թվականին, չուրանալով սեփական հայ ազգն ու հավատը, Հասան Ջալալը տանջամահ եղավ։ Հանուն Սուրբ Երրորդության, Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ես Աստծո խոնարհ-ծառան Հասան Ջալալը, Վախթանգի որդի մեծն Հասանի թոր, հայրս իր մայից հետո ինձ և մորս իշխանների իշխան Սարգիսի դուստր Խորիշային է թողնում ժառանգություն, որով ես և նա պետք է կառուցեին Գանձասարում մեր հայրերի գերեզմանի վրա մի տաճար, և համաձայն մեր կամքի, ինչպես հայտնի Աստծուն, հոգացին քահանաների համար, մեր թագավորության օրոք եկեղեցին ազատ էր, Տեր Հայր Վարդանի և քահանաների կամքով որոշվեց տարվա գլխավոր զոհասեղանի աղոթքները պատկանեն հորս Վախթանգին, մորս Խորիշային, եղբորս Սաքարեին, պապիս Հասանին, կնոջս Մամկանին, իսկ յոթօրյա ծոմից մինչ հիմնական ծոմը չհիշատակված մարդկանց, այս ծեռագիրը հաստատված է տիրոջ կամքով, ով հակառակվի, նրան կհակառակի Տերը ու նրա բոլոր սուրբերը։ Մենք հատուկ ենք առանձնացրել հիմնական բառերը, բառեր, որ հյուրատեսակ պատվիրաններ են,
այստեղ զարմանալիորեն միահյուսվել են ժողովրդի ազգի հանդեպ հոգատարությունը, խոնարհությունը, ծնողական և ամուսնական սերը, ազատասիրությունը, անձնուրացությունը, նախնիների հավատքի հանդեպ հավատարմությունը, հոգու տոկունությունը, վեհությունն ու ողբերգականությունը. Այս ամենը միասին կարելի է անվանել կյանքի կամ պատվո կանոնակարգ։ Կարծես թե մենք պատահաբար հայտնաբերեցինք ևս մի առեղծված, ամենակարող զենքի առեղծվածը։ Առաջին հայտնի զենքը դա մահ իմացյալն է, իսկ Արցախի երկրորդ զենքը պատվո կանոնակարգը, հաստատված Գանձասարով և Հասան Ջալալի ողջ կյանքով, կանոնակարգ, որով ծնվում է յուրաքանչյուր հայ այստեղ, այս հողի վրա։ Մենք դեռ կիմանանք, թե ինչպես այդ զենքը փրկեց Գանձասարը և ամբողջ Արցախը։ Գանձասարի բոլոր կաթողիկոսները Հասան Ջալալի տոհմից էին։ Վերջապես ինչ գաղտնի առաքելություն ուներ այդ տոհմը դարեր շարունակ, և ինչ առաքելություն էին կատարում նրա հեծյալները։ 1720-ական թվականների հայ ազատագրական պայքարի առաջնորդի գերեզմանը, Գանձասարի մայրաթորի վերջին կաթողիկոսների գերեզմանները, Արցախի թեմի գլխավոր հիմնադիրներից մեկի գերեզմանը, նրանք բոլորը անբաժան էին Գանձասարից։ Մենք իհարկե չենք կարող բացահայտել այդ տոհմի բոլոր առեղծվածները, բայց մեզ արդեն հստակ հայտնի է այն հսկայական դերի մասին, որը նրանք ունեին քրիստոնեական հավատքի, ազգի և պետականության պահպանման գործում։ Միգուցե հենց դա է Գանձասարի եղբայրության և Հասան Ջալալի առաքելության մասը։ Իշխանս, իբրև ետեսս հարցակոմն անօրինացն, ամրացույցս բնակիչս երո աշխարհին իր բերդն, որ կոչի խոխանաբերդ ըստ բարբարոյն պարսից։ Կիրակոս Գանձակեցու պատմության մեջ նշված խոխանաբերդը, ուր Հասան Ջալալը հավաքեց ժողովրդին մոնղոլներից պաշտպանելու համար, գտնվում է Գանձասարի դիմացի ժայռի վրա։ Փորձենք գտնել այն։ Ճանապարհը դեպի Խոխանաբերդ բավականին երկար է և դժվար։ Մեքենան ինձ կհասցնի մինչև լեռան ստորոտը, մնացած հատվածը ես պետք է բարձրանամ ոտքով։ Պատմական խոխանաբերդ հասնելը իրոք շատ դժվար է։ Գանձակեցին միանգամայն իրավացի էր ասելով, որ այս բարձունքը անհնար է գրավել։ Մինչ խոխանաբերդ հասնելը ես հանդիպեցի մի շինության։ Եվ թերևս այս ավերակները մեզ հայտնի պատմական իրադարձությունների լուռ վկաներն են։ Այսպիսի զգացողություն է, որ ժամանակն այս վայրում կանգ է առել։ Այս պատերն ու անտառը դեռ հիշում են Իշխան Ջալալին և նրա զինվորներին։ Ես գտնվում եմ հենց Խաչենի սրտում, Խոխանաբերդի և Գանձասարի ուղիղ մեջտեղում։ Այստեղ անկում էին տարեր առաջ և տարեր շարունակ արյան գնով պաշտպանում Գանձասարը ու նրանում պահվող սուրբ մասունքները։
Ես շատ բան իմացա Գանձասարի մասին։ Նրանում պահվող սրբությունների, Հասան Ջալալ Դոլայի զարմանալի կյանքի, յուրահատուկ պատվոկ անունակարգի և Գանձասարը պաշտպանող եղբայրության մասին։ Այդ եղբայրությունը ժամանակի ամենանվիրված զինվորներից կազմված մի հզոր բանակ էր, սակայն նրանցից ոչ մի հետք կարծես չի պահպանվել։ Ճանապարհին Անտառի խորքում ես հանկարծ հանդիպեցի լքված, խոնարհված մի եկեղեցու։ Եկեղեցու շուրջ բազմաթիվ խաչքարեր կային, որոնց վրա զինված հեծյալներ էին փորագրված։ Այս վայրը միջնադարյան զինվորական պանթեոն է հիշեցնում։ Համոզված եմ, որ այս խաչքարերը կանգնեցված են ամենաարժանավոր ռազմիկների պատվին։ Ես կարծես գտա Խաչենի և Գանձասարի առեղծվածային պահապանների վերջին հանգրվաններից մեկը։ Այստեղ ես գտա այն հարցի պատասխանը, ինչի համար ուղևորվում էի Խոխանաբերդ։ Կարծում եմ, Խոխանաբերդ հասնելու կարիք այլևս չկա։ Այո, անհավանական մի պատմություն։ Գանձասարը նման է անվերջանալի քարեմատյանի, որը բացվում է իսկական ընթերցողի առջև և մեծահոգաբար նվիրում իր Գանձերը։ Մենք պարզապես պետք է կարողանանք դրանք արժանապատվորեն ընդունել և պահպանել։ Եվ իրոք, ամբողջ Գանձասարը մեզ և մեր հետնորդների համար յուրահատուկ մի կոդ է, վարվեցողության մի բանաձև։ Բայց դա դեռ ամենը չէ։ Արցախյան պատերազմի ժամանակ Գանձասարի մոտ ընթանում էին թեժ մարտեր, բայց տաճարը կանգուն մնաց։ Առավոտյան գալիս էին 7 տանկ, 2 BMP, որ արդեն բարձունքը գրավել, կրակեցին, վեղով բարձունքը ցելում։ Իրանք հիմնականում ռմբակոծում էին օդանավով։ Այդ ժամանակ մեր դիրքերում 11 հոգի էին, պիտի 12-ներ մեկը պակաս էր։ 10 անգամ իրանք ավել, քանի որ մենք ասինք մի հոգին 30-40-ին փոխարինում էր, քանի որ մեր անտառները մենք գիտենք, որտեղ պիտի փախնեն, ինչ պիտի անեն։ Գանձասարն էր միշտ մեր մեջքին, բոլոր հայոց բանակի միջքին էր կանգնած։ Որ վիրավորվեց 7-րդ անգամ հունվարի 6-ին, չիմանալով, որ Քրիստոս ծննդյան օրն է, վիրավորվեցի, գնացի եկեղեցի, որ պիտի մոմվարենք, Աստված իմ թիկունքում կանգնեց, ես էլ մնացի եկեղեցի, մա եկեղեցում սպասավոր եմ, արդեն 20 տարի։ Եվ հիմա պարզ է, թե ինչպես 1992 թվականին մի քանի տասնյակ հայեր կարողացան հետ շպրտել հարյուրավոր թուրքերին, ովքեր տենչում էին տիրանալ Գանձասարին։ Նույնիսկ այսօր թուրքերը այդպիսի համառությամբ փորձում են դուրս գցել մեզ այս սարից, հայերի և ողջ քրիստոնյա աշխարհի համար անգին Գանձերի սարից։ Իհարկե, մենք չգտանք ոսկի ու արծաթ, մենք մտադիրել չէինք որոնել Գանձեր և ոչ էլ Սուրբ Մասունքներ։ Ինչ ոսկի ու Գանձ կարող է փոխարինել ազատության, ներդաշնակության և պաշտպանվածության զգացողության։ Այս հողի վրա շարունակում են ծնվել երեխաներ, շարունակում են սիրել ու հավատալ, որ Գանձասարը ապրում է իրենց հետ, Գանձասարը պաշտպանում է նրանց, նրանք Գանձասարին, և այս ամենը աշխարհի բոլոր Գանձերից էլ թանկ է։ Կարծում եմ, որ այս անգամ գտա այն, ինչ փնտրում է։
Իսկապես հեքիաթի է նման, որ գիրքը, թեկուզ եւ ավետարան, ի կատարեացում մարդկանց իղձերը։ Շատ մեծ